ես պատրաստ եի ամեն ելքին, շատ լավ է, որ այսպիսի որոշում կայացվեց եւ կայացվեց միաձայն։ Ուղղակի իմ ցանկությունը այն կլինի, որ այսուհետ արտահայտության նախարարությունը ավելի մեծ ջանք գործադրի հիմնավորվածության տեսանկյունից կարգապահական վարույթներ հարուցելիս, ոչ թե քանակության վրա շեշտը դնի, ինչպես բազմիցս պարոն Անդրեասյանն է նշել, այլ հիմնավորվածությանը։ Չի կարող ինքնանպատակ լինել իրեն դուր չեկող անձանց հեռացնել համակարգից։ Եվ ես լիահույս եմ, որ մեր դատական իշխանության ներկայացուցիչները, իմ բոլոր գործընկերները, տեսնելով այս վարույթը, այնուամենայնիվ կլցվեն համոզմունքով եւ այլևս չեն հիասթափվի եւ պատրաստական կլինեն, համարձակ կլինեն եւ անկախ կշարունակեն գործել։ Տիկին Աշխարյան, վերջերս դատավորներով հայտարարություն էինք տարածել, որը նաև դուք էիք ստորագրել արտահայտության նախարարի կողմից վարույթներ հարուցելու լիազորության վերաբերյալ եւ օրենսդրական փոփոխություններ էիք առաջարկում։ Ձեր կարծիքը այսօրվա նիստից հետո եւ հայտարարությունում հնչած կարծիքները միգուցե փոխվել են։ Ոչ։ Իսկ դատավորների առաջիկա ժողովից ի՞նչ ակնկալիքներ ունեք։ Դե կապրենք, կտեսնենք։ Ես գիտեմ, որ նշանակված է ընդհանուր ժողով ակադեմիայի խորհրդի երկու անդամների ընտրության օրակարգով եւ որից հետո տեղի կունենա միության ժողով, որում կքննարկվի միության նախագահի եւ երկու տեղակալների հարցերը։ Ես արդեն հայտարարել եմ, որ ես աջակցելու եմ Ալեքսանդր Ազարյանի տեղնացությանը։